Ասեմ, եղել է Գյումրու ավագանում Հանրապետության նախապետությանը հրավեր մասնակցելու սրբազանի հետ հանդիպմանը, մենք որպես քաղաքական ուժ և նաև որպես ավագանում անդամներ և ամենակարևորը քաղաքացիներ ընդունել ենք առաջարկը և մասնակցել ենք սրբազանի հետ հանդիպմանը։ Ընդհանուր առմամբ հանդիպման ընթացքում քննարկվել է երկու տիրող իրավիճակը, բոլորս էլ հասկանում ենք, որ ծանր օրեր ենք ապրում, և ընդհանուր առմամբ քննարկվել է ստեղծված իրավիճակը և իրավիճակից դուրս գալու երկերը։ Ասեմ, որ ընդհանուր առմամբ սրբազանի հորդորը բոլոր մասնակիցներին այն էր, որ պետք է յուրաքանչյուրս մեր կարծիքն ու դիրքորոշումը կարողանանք հայտնել։ Ընդհանուր առմամբ քննարկվել է երկրում տիրող իրավիճակը, գիտեք, սահմանային խնդիրներից սկսած մինչև մյուս անվտանգային հարցերով վերջացած։ Պարոն Միրզոյան, տարբեր քաղաքական ուժեր էին հանդիպում սրբազանի հետ, կոնսոլիդացիա պատկերացնում եք այդ ուժերի հետ։ Նման էին գաղափարները ձեր խմբակցության գաղափարին, այստեղ տեսնում եք միավորվելու անհրաժեշտություն։ Ես ուղիղ ասեմ մեր խմբակցության անունից, ինչպես մեր ուսակցության ընդհանուր դիրքորոշումն է, այնպես էլ բնականաբար մեր խմբակցության դիրքորոշումը։ Մեր գլխավոր խնդիրը ոչ թե երկրում իշխանության գալն է կամ այլ քաղաքական դիվիդենդներ շահելը, այլ ուղիղ իշխանապողությունը, որը բնականաբար շատ կարևոր է ներկայում ստեղծված իրավիճակում։ Եվ բնականաբար հավաքված բոլորը այն կարծիքին են, որ մենք ունենք խնդիր սահմանային միակողմանի զիջումների հետ կապված, ունենք խնդիր անվտանգային հարցերի ու բոլոր ոլորտներում ունենք խնդիրներ, և բնականաբար մեր հավաքված անձինք սատարում են Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը, և բնականաբար կանգնած են սրբազանի կողքին։ Պարոն Միրզոյան, այսպես գոնե մոտավոր խոսք գնաց վարչապետի Թեկնածոյի մասին, այսպես այդ տարբերակները քննարկվել է։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ այդ մասով մենք քննարկում չունեցանք, ինչի համար, որովհետև հավաքվածներից գրեթե մեծամասնությունը, կամ կարող եմ ասել, որ ընդհանուր համախմբում կարենք գաղափարի շուրջ, որ մենք ունենք շատ ավելի լուրջ խնդիրներ, և բնականաբար մեր գլխավոր խնդիրը, բոլոր հավաքվածների խնդիրը, երկրի անվտանգային հարցերի լուծումն ու իշխանություններից օր առաջ ազատվելն է։ Ամսի 26-ին Երևանում դարձյալ մեծ հանրահավաք է սպասվում, ի՞նչ ակնկալիք ունեք դուք այս հանրահավաքից, մարդիկ մտածում են, որ այս մեկը պիտի որ տարբեր լինի նախորդներից, դուք ի՞նչ ակնկալիք ունեք։ Ես ընդհանուր առմամբ ասեմ, որ հանրահավաքներն ընդհանրապես ինքնավարտակ չեն եղել ու չեն կարող լինել, բոլոր հանրահավաքներն իրենց արդյունքները տվել են, և ընդհանուր առմամբ ակնկալիքները շատ մեծ են, այն առումով, որ արդեն իսկ հայտարարվել է, որ 26-ը որոշակի առումով առանցքային նշանակություն է ունենալու, այստեղ կարևոր է նաև ֆիքսել այն հանգամանքը, որ խոսվել է ծրագրային գերիտի սպասում ունի ժողովուրդը, այն ինչ որ ոչ թե գործողությունների կամ մի օրվա հաջողություն հասնելու խնդիր ունենք մենք, այլ ուղղակի ժողովրդի մոտ ընդհանուր տրամադրվածություն կա ծրագրային քննարկում իրականացնելու և այդ հանրահավաքի միջոցով հետագա ծրագրերին և անելիքների մասին տեղեկատվություն ստանալու։ Բացասականապես այդ է ակնկալիքը, և ես հույսով եմ, ոչ եմ անում մեր հասարակությանը մասնակցել մայիսի 26-ին Հանրապետության հրապարակում ժամը 16:00-ին տեղի ունեցող հանրահավաքին։ Պարոն Միրզոյան, իսկ որպես այդպիսին ունեք արդյոք ճանապարհային քարտ ձեր կողմից առաջարկված ձեր խմբակցության, ինչպես նաև այսօրվա ուժերի, որոնց հետ դուք հանդիպել եք, այսպես համընդհանուր ճանապարհային քարտ ես, որը մեկ հոգու գաղափար չէ, այլ ընդհանուր խմբով մտածված։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ ստեղ երբևից է մեկ հոգու գաղափար չի քննարկվել, ճանապարհային քարտեզը բնականաբար շարժումն ունի առաջնորդ Բագրատ Սրբազանի գլխավորության, և մենք բնականաբար հետևում ենք Բագրատ Սրբազանի ասելիքին, խոսքին ենք սպասում, և մենք որպես կուսակցություն և որպես խմբակցություն հայտարարել ենք, որ մենք սատարում ենք շարժմանը, և մեր գաղապարները, մեր անելիքները մնացածը փխելու է բնականաբար շարժման օրակարգից։ Բոլոր հավաքվածներն այդ նույն կարծիքին են, որ մի կարողանան համախմբվեն մեկ գաղապարի շուրջ և օր առաջ ազատվեն ներկա գործող իշխանություններից։ Այս իշխանություններն էլ տեսնում ենք, որ այսպես
ցայտնոտի մեջ են, համենայն դեպս իրենց գրառումներից այդ տպավորությունն է ստացվում, երեկվա Նիկոլ Փաշինյանի հայտարարություններն էլ երևի թե լսած կլինեք, դարձյալ սկսեց թիրախավորել եկեղեցին, դրանից առաջ էլ Ալեն Սիմոնյանն էր եկեղեցում մեղադրում հարստանալու մեջ, ասում է մոմավառությամբ, մոմավաճառությամբ հարստանում եք, հարկեր չեք վճարում, այսինքն ստացվում է այսպես, որ եկեղեցին իշխանության ձևակերպում ստացվում է, որ եկեղեցին իր գլխավոր պարտականությունները թողել և խառնվել է քաղաքական հարցերի մեջ։ Ասեմ, եկեղեցին բացարձակ իր պարտականությունները կատարում է, այն առումով, որ եկեղեցին մշտապես կառնած է մեր պետականության կողքին, մեր տապակությունն է ավարտության ժամանակի ընթացքում, իսկ վերաբերում է իշխանությունների, այլ ակնկալիքների և սպասելիքների ես անձամբ չունեմ, որովհետև մենք 2018 թվականից սկսած ամեն օր տեսել ենք այն մանիպուլյացիաները, այն ստերը, որոնք որ իշխանությունները հորինում են։ Ուղղակի ստեղ մեր բոլորի համար շատ կարևոր է այն, որ հասարակության գրեթե մեծամասնությունը, այսինքն ճնշող մեծամասնությունը հասկանում է, որ իշխանությունները ուղղակի փորձում են մանիպուլյացիաների, տեղեկատվական ինչ-որ արշավների, ֆեյքերի, ինչ-որ մարդկանց խմբի, շատ նեղ ազգական խմբի շահերից ելնելով, փորձեն սև ասել ցանկացած լուսավոր գաղափար, որն ընդհանրապես իր հայտ է գալիս։